Դարպասի միջնակարգ դպրոցում հիմնված ինտենսիվ այգին արդեն բերք է տալիս, առաջին պտուղները հավաքել ու պահեստավորել են ձմռան համար։ Մեր մշակած վարունգի թթուն ենք արդեն պահեստավորել, ունենք կանաչ լոբի, բրոկոլի, խնձորկա արդեն կարող ենք չրեր պատրաստել և 4 լոբին ճաշերի համար։ Պարենի համաշխարհային ծրագրի ֆինանսական աջակցությամբ և Լոռու մարզպետարանի հետ համագործակցությամբ կանաչ արահետ կազմակերպության կողմից իրականացված ծրագրի շրջանակում Լոռու մարզի Շահումյան, Ֆիոլետովը և Դարպաս համայնքների դպրոցներն ինտենսիվ պատգատու այգիներ ունեն։ Եթե այս այգին, որ հիմա ձեր դիմացա տեսնեիք, թե ինչ աղետալի վիճակում էր, ճահճոտ, ամբողջությամբ ջրի մեջ, մացառներով շրջապատված։ Այստեղ ամենակարևորը դպրոցահասակ երեխաների սննդի, լիարժեք սննդի ապահովումն է։ Նրանք կարող են հասկանալ, որ գյուղատնտեսությունը ոչ թե տանջանք է, այլ հաճելի զբաղմունք։ Հաշվի առնելով տարածաշրջանի հողային առանձնահատկությունը, դպրոցների այգիներում հիմնականում տնկվել են խնձորի, սալորի, տանձի, դեղցի, բալի, նշի ծառեր, ազնվամորի, բրոկոլի, լոբի և այլ մշակաբույսեր։ Այգու բարիքներն աշակերտները կճաշակեն ամբողջ տարին։ Իրան այգին վերաբերվում են ինչպես սեփականին և փորձում են ամեն ինչ անել, որպեսի իրենց ձեռքերով ստեղծված բարիքը հասանելի լինի նաև գյուղացիներին, հյուրերին և իրենց ընկերներին, ավագ ընկերներին։ Դպրոցներին տրամադրվել են նաև կարկտահանցանցեր, ապահովել են կաթիլային ոռոգման համակարգով։ Ծրագրի կարևորության մասին փաստում են կազմակերպիչները։ Ինտենսիվ այգիները կարևոր են այնքանով, որ մեր երեխաները իրենք տեսնում են գյուղատնտեսական աշխատանքները ինչպես են կատարվում, ինչի՞ չէ, նաև դա իրենց վաղվա փորձ կլինի։ Այս աշխատանքը այն արդյունքը, որ այսօր մենք այստեղ տեսանք և փաստում ենք, դա համատեղ աշխատանքի, համատեղ արդյունավետ համագործակցության արդյունք է։ Թե մակետարանի համաշխարհային ծրագիրը, թե դմուտները, կառավարությունը, մարզպետարանը, դպրոցը, տնօրենը, ծնողները, բոլորը միասին համագործակցելու մենք հասնում ենք այս արդյունքին։ Այս համագործակցության շրջանակներում մարզում նման ուտ այգի է հիմնվել։ Կազմակերպիչները վստահեցնում են, այգիների տարածքն առաջիկայում կընդլայնվի և կհամալրվի նոր տեսակի պտղատու ծառերով։ Սերինե Սերոփյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։